շատ շատերը այդպես էլ չեն կարողացել տարբերակել ու չեն կարողացել գիտակցել, որ իրենք ոչ թե վերբալ մարմնավաճառներ են, այլ այնուամենայնիվ լրագրողներ են։ Իշխանական պատգամավորն անձամբ է որոշել տարբերակել լրատվադաշտի ներկայացուցիչներին, անուններ չի տալիս, մեղադրանքներ որքան ուզեք։ Ինչու՞, որտեղ նրանք անբարոյական են։ Լրագրողները վրդովված են, Ալեքսանյանն այս մասին լսել է, բայց… Եթե դուք նման բանով չեք զբաղվել, իսկ ես վստահ եմ, որ շատ կան լրագրողներ, որոնք դրանով չեն զբաղվել, ես գիտեմ այդ լրագրողներին, բնականաբար սա ձեզ չի վերաբերվում։ Դուք ինքներդ ձեզ Նիկոլ Փաշինյանի ուսապարկ համարում եք։ Եթե ես դավաճանեմ իմ քաղաքական թիմին, ո՞ւ այն ժամանակին իմ քայլի պատգամավորներին Փաշինյանի ուսապարկի հետ համեմատած Ալեքսանյանի խոսքը 1 թե 10 լրագրողի է վերաբերում, կարևոր չէ։ ԶԼՄ ներկայացուցիչները հիշեցնում են խոսքի արտահայտվելու ազատության իրավունքի մասին։ Եթե գտնում եմ, որ կա զրպարտություն եւ վիրավորանք իրենց հասցեին կոնկրետ ԶԼՄ-ի կողմից, թող դիմեն դատարան, եթե սեփական ժողովրդավարություն են ուզում ստեղծել, ապա այդ ժողովրդավարության բաստիոնի գերբին կարող են դնել օրինակ Վահագն Ալեքսանյանի գլուխը, որպես այդ ժողովրդավարության ամենակարկառուն եւ ամենաիրական սիմվոլի։ Այդուհանդերձ պատգամավորի խոսքից հասկանալի չէ կոնկրետ որ լրատվամիջոցներին կամ լրագրողներին նկատի ունի։ Եթե պատգամավորը նկատի ունի կոնկրետ լրատվամիջոցների, ապա պետք է ուղղակի նշի այդ լրատվամիջոցներին, կամ եթե նկատի ունի կոնկրետ լրագրողների, պետք է նշի, որովհետև իր ձևակերպմամբ դա շատ ընդհանրացված էր։ Վահագն Ալեքսյանի խոսքը ընդհանրապես ընդհանրական չի հնչում։ Վահագն Ալեքսյանը հստակ մատնանշել է, թե ում է վերաբերում իր խոսքը։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի ղեկավարը սպասում է, որ իշխող թիմը հրապարակային գնահատական տա Ալեքսանյանի ելույթին։ Դա բացահայտ ատելության խոսք է։ Ընդ որում, ինքը իր խոսքում քննադատում է այն լրատվամիջոցներին և լրագրողներին, որոնք որ ատելության խոսք են տարածում և այլն, և ինքը իսկ կիրառում է ատելության խոսք։ Ամբողջությամբ կիսում եմ իմ գործընկերոջ բոլոր դիտարկումները ոչ լրագրողների մասին, որոնք լրագրողական բեյջերով գալիս են և ահաբեկում են մեր քաղաքացիներին։ Ես չեմ հասկանում, թե ոնց կարող է լրագրողի մասնագիտությունը կրող լրագրողը վիրավորվել Վահագն Ալեքսյանի խոսքերից։ Բարեխիղճ լրագրողներին Հովանիսյանը հորդորում է չվիրավորվել։ Որևէ բարեխիղճ լրագրող իր չի կարող վերագրել իրեն որակումներ ոչ բարեխիղճ լրագրության մասին, քաղաքական ուժերին սպասարկելու մասին, փողով նյութեր գրելու մասին, եթե ինքը այդպես բան չի արել։ Որևէ իրավունք չունեն լրագրողին բարեխիղճ կամ ոչ բարեխիղճ համարելու, լրագրողների աշխատանքը կարգավորված է օրենքով, դա քաղաքացիական օրենսգիրքն է, դա ԶԼՄ-ների մասին օրենքն է։ Այսօր լրատվական դաշտում գործում են մարդիկ, որոնք ավելի շատ քիլեր են նման, քան թե… Խոսքի ազատության, լրագրողների իրավունքների պաշտպանության համար վերջին 3 տարում ամեն ինչ արել են, վստահեցնում է իշխանության ներկայացուցիչը։ Հայաստանի պատմության ընթացքում բոլոր իշխանությունները յուրովի են ճնշել մամուլը, և այս իշխանությունը իհարկե բացառություն չի։ Իշխանության գալուց հետո անընդհատ փորձել են ճնշել ազատ մամուլը, անընդհատ փորձել են լրագրողներին խոչընդոտել։ Լրագրողի խոսքով մասնագիտական հանրությունից ամեն մեկն իր համար պետք է որոշի, ինչպես արձագանքել իշխանության ներկայացուցչի պահվածքին։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։